Ներգայության պապական նվիրակ Գաբրիել Լեկաչայի, ինչպես նաև pedagogan, խորհրդարանական, ազգային, կրոնական, միութենական թե այլ գարույցներու ներգայացուցիչներու եւ հրավիրյալներու, ինչպես նաև մեծ թիվով հայորդիներու, հայ գաթուղի Մեսրոբյան Փարծրակույն վարժարանի մեջ տեղ ունեցավ վարժարանի եւ Սուրբ Մեսրոբի Արիներու հիմնադրության 75-ամյակի հոբելնական հանդիսություններու շարքին բացման պաշտոնական ծերնարգը, որուն սկիզբը մատուցվեցավ Սուրբ Պատերակ հանդիսաբեդությամբ Ներսես Պետրոս 19 որդ պատրիարքին, որ իր պատկամի մեջ բարձրորեն քնահանդեց վարժրանին եւ սկաուտական շարժումին 75-ամյա երթը եւ առակելությունը։ Պատրիարք Խոր պատկամին հաջորդեց խորհրդանշական ճահավարություն, մասնակցությամբ արիներու, փողփոչ եւ ավարտական դասարաններեն աշակերտներու եւ երիցակույն Մեսրոբյանական Արաքել Մինասյանի։ Հանդիսավար Ռաֆի Դեմիրջյան վերարավ Մեսրոբյան Փարծակույն վարժարանի գրթական ազգային թերագադարությունը, զայն համարելով լիփանահայության քոյության գլխավոր երաշխիքներն մին։ Աբա խոսքարավ վարժարանի դնորեն Գրեգոար Քալուս ոշեշտեց, թե Մեսրոբյանականները աշխարի դարածքին հասած են բարձր թիրքերու, հաստատելով, որ վարժարանի իբրև մեկ ամբողջություն դերն է ու այդպես էլ պիտի մնա Մաշտոցյան գդագին։ Հանդիսության սրդի խոսք արդասանեց նաև Լիբանանի մեջ Հայաստանի դեսպան Աշոտ Քոչարյան, որ նկատել դվավ, թե վարժարանին մեջ հայկականությունը եւ հայկական ոգին կփոխանցվի նոր սերունդին։ Ան վարժարանի մեծ ընտանիքին փոխանցեց սփյուռքի եւ քիդության ու գրթության նախարարներ Հրանուշ Հակոբյանի եւ Արմեն Աշոտյանի շնորհավորությունները։ Այս առիթով հուշանվերներ հանձնվեցան վարժարանի նախկին դնորեններուն եւ 20 տարի ավելի վարժարանի մեջ պաշտոնավարած ուսուցիչներուն եւ պաշտոնյաներուն։ Դեղին է նշել, որ կորձաթրվեցավ քաղարվեստական բաթշաճ հայդակիրմը Մեսրոբյան վարժարանի նվախախմբին եւ 75-ամյակը խորհրդանշողը 75 մեսրոբյանականները այս առիթով գազմված երչախումբի մասնակցությամբ։